Bocin, այս 15-ը համանենք, թե ինչպես կարելի է երկու մատրիցների արտադրյալը հաշվել։ Պարտվում է, որ այս գործողությունը շատ կարևոր գործողություն է, քայլերից մեկն է գծային ռեգրեսիայի թետաները հաշվելու ժամանակ, պարամետրերը հաշվելու ժամանակ, որպեսզի օպտիմիզացնենք մեր կորստի ֆունկցիան։ Ինչպես միշտ, եկեք սկսենք օրինակից և հասկանանք, թե ինչպես կարելի է այս երկու մատրիցները իրար հետ բազմապատկել։ Փաստորեն մենք ունենք երկու մատրից, այստեղ այս մատրիցը առաջին մատրից ունի երկու տող և երեք սյուն, այսինքն երկուսը երեքի վրա մատրից է, իսկ այս երկրորդ մատրիցը 3 տող ունի և 2 սյուն։ Պարզվում է, որ մենք կարող ենք օգտագործել մեր արդեն սովորած գործողությունը, օրինակ վերցնենք մեր մատրիցը, նույն մատրիցը գրենք ներքևում և վերցնենք այս առաջին սյունը և գրենք այս տեղ որպես վեկտոր և հաշվենք այս մատրիցը, որը կլինի ինչ չապանի, մենք արդեն գիտենք, սա 2 տող ուներ 3 սյուն, սա 3 չապանի վեկտոր էր, այսինքն սա պետք է լինի ինչքան 2-սը 1-ի վրա, 2 չապանի վեկտոր։ Ոնց ենք սա հաշվում, եկեք հաշվենք արագ, պետք է վերցնենք մեր առաջին տողը և բազմապատկենք սյան հետ, կլինի 3 անգամ 3, գումարած 0 անգամ 5, գումարած 1 անգամ 0, վերցրեցի այս էլեմենտները, բազմապատկեցի այս էլեմենտների հետ և գումարեցի իրար հետ, որը հավասար է, քանի որ սա 0 է, սա 0 է, սա հավասար է 9-ի, հավասար է 9-ը, այսինքն այս առաջին էլեմենտը կլինի 9-ը։ Նույն գործողությունը կատարենք մեր երկրորդ տողի համար, 0 անգամ 3, գումարած 4 անգամ 5, գումարած 2 անգամ 0, կստանում ենք 20, այսինքն այս երկրորդ էլեմենտը հավասար կլինի 20։ Պարզվում է, որ սենց կարող ենք գրել, որ այստեղ 9 և 20 մեր առաջին սյան արդյունքը կլինի սա։ Եկեք հիմա մի հատ էլ հաշվենք, գրենք 9, 20, սա ստացել էինք 9, 20, հիմա եկեք հաշվենք մեր մատրիցի, այս մատրիցի արտադրյալը, նույն մատրիցն եմ գրել, երկրորդ մեր սյունով, երկրորդ սյունը առանձնացրել եմ և գրել եմ այստեղ, սա ինչի հավասար կլինի, էլի 2 չապանի վեկտոր է, 3 անգամ 1, 0 անգամ 3, 1 անգամ 2, 3-ին գումարած 2, ստեղ կլինի 5 և 0 անգամ 1, 4 անգամ 3, 12, գումարած 4, 16, այսինքն մեր երկրորդության արդյունքը կլինի 5, 16. Եկ նկատենք, մի հատ էլ գրենք, ունեինք 2-ը 3-ի վրա մատրից ստեղ, ստեղ 3-ը 2-ի վրա, ես ստացանք 2-ը 2-ի վրա մատրից։
Շատ լավ, եկեք հիմա ընդհանուր դեպքում հասկանանք. Պաստորեն, մենք ունենք մատրից M n չափանի, այսինքն որ ունի M տող և n ցյուն, ունենք n o o-ի վրա, այսինքն որ ունի n տող և o ցյուններ, արդյունքը պարզվում է, ստացվում է, որ M-ը O-ի վրա մատրից, ու M-ը O-ի վրա մատրից, և այստեղ այս N-ը պետք է համապատասխանի այս N-ի հետ, որպեսզի այս գործողությունը կարողանանք կատարել, այսինքն ինչ է նշանակում, որ այս կոպիտ ասած երկարությունը պետք է հավասար լինի այս երկարության, այսինքն այստեղի էլեմենտների քանակը պետք է հավասար լինի մեր սյուների էլեմենտների քանակին։ Եվ ոնց ենք սահմանում, պաստորեն, վերցնում ենք մեր մատրիցը, բազմապատկում ենք մեր առաջի վեկտորի հետ, մեր մատրիցը, համատրիցը, վերցնում ենք, բազմապատկում ենք առաջի վեկտորի հետ, և արդյունքը գրում ենք առաջի սյունում, վերցնում ենք երկրորդ տողը, կնալիք վերցնում ենք մատրիցը, բազմապատկում ենք երկրորդ սյունի հետ, և արդյունքը գրում ենք երկրորդ սյունում, և այսպես շարունակ, և այսպես սահմանում ենք մեր մատրիցի արտադրյալները։ Եկեք մի օրինակ էլ անենք ստեղ։ Պաստորեն, ինչ պետք է անենք, պետք է վերցնենք, բազմապատկենք մեր մատրիցը առաջիսյան հետ, այսինքն կստացվի գիտենք, որ սա 2-ը 2-ի վրա է, սա 2 չափանի վեկտոր է, կստացվի 2 չափանի վեկտոր, պաստորեն մեր առաջի վեկտորի, մեր առաջի տողը ընդհանրը պետք է բազմապատկենք սյան հետ, որը հավասար է, արդեն հասկացանք, 9-ը 3 անգամ 3 ×0 9-ը, և եթե կատարենք նույն գործողությունը երկրորդ էլեմենտի համար, 0 անգամ 3 4 անգամ 0 ×0 իրար կլինի 0, այսինքն այս առաջին մեր սյան պատասխանը ունենք, հիմա եկեք հաշվենք մեր երկրորդ սյան էլեմենտների արժեքները։ Փաստորեն վերցրեցինք մեր այս երկրորդությունը, և գրել ենք այստեղ, և մեր մուտքային մատրիցը նորից գրել ենք այստեղ, 3 անգամ 1, 3 ×0 անգամ 2, 0, այսինքն առաջինը կլինի 3, 0 անգամ 1 ×0 4 անգամ 2 կլինի 8, ստացանք մեր երկրորդ սյան արժեքները, այսինքն կլինի 3 և 8. Եթե արագ կատարեցի գործողությունները, չհասցրեցիք հետևել, կարող եք պաուզա անել և նորից ինքներդ հաշվել,
Okay. Անցնենք հաջորդ սլայդին։ Եկեք նորից դիտարկենք մեր ունենք տանչապսեր և ունենք երեք հիպոթեզ։ Հիպոթեզ 1, հիպոթեզ 2 և հիպոթեզ 3։ Եվ ուզում ենք հասկանանք մեր տրված տանչապսերի համար որ բոլոր այս հիպոթեզներով, 3 հիպոթեզներով ինչ տանգներ կստանանք։ Պաստորեն պարզվում է, որ այս գործողությունը կարելի է կատարել 1 գործողությամբ, եթե վերցնենք ռենգ մեր տանգները, տանչապսերը, 4 տանչապս ունենք այստեղ, և ստեղ գրենք 1-եր, այսինքն ստանում ենք մենք 4-ը 2-ի վրա մատրից, և վերցնենք մեր հիպոթեզերը, հերթով գրենք այստեղ առաջին սյունակում, հիպոթեզ 2-ը թվերը այստեղ, և հիպոթեզ 3-ի արժեքները այստեղ, երրորդ սյունում, և բազմապատկենք, կստանանք մեր 4 տան համար բոլոր հիպոթեզերով ստացված արժեքները, այսինքն սա առաջի սյունը կցույց տա մեր հիպոթեզ 1-ին համապատասխան տան գները, այսինքն 35 տան չափսին հիպոթեզ 1-ով տան գինը համապատասխանում է 12 միլիոն ՀՀ դրամի, և 40 տան չափսով հիպոթեզ 1-ի համար 13 միլիոնի։ Ըստ ուրեմն սա հիպոթեզ 1-ին է համապատասխանում, սա համապատասխանում էր այս սյանը հիպոթեզ 2-ի տրված արդյունքին, և սա համապատասխանում էր հիպոթեզ 3-ի տրված արդյունքներին։ Այսպիսով սահմանեցինք մատրիցների արտադրյալը և կարողացանք նաև տեսնել, թե ինչպես, եթե ունենք տարբեր հիպոթեզներ, ինչպես կարելի է մի գործողությամբ ստանալ մեր արդյունքները, մեր կանխագուշակումները տարբեր հիպոթեզների համար։ Պարզվում է, որ ծրագրավորման լեզուները շատ արագ կարող են հաշվել նաև մատրիցների բազմապատկումը, արտադրյալը, և նրանք օգտագործում են հիմնականում մեր համակարգչի տարբեր պրոցեսորները, եթե ունենք համակարգիչ ունի մի քանի պրոցեսոր կամ գրաֆիկական սարքի հնարավորություններ օգտագործելով, կարող է զուգահեռ հաշվել և շատ արագ ստանալ այս գործողության արդյունքը։ Մյուս տասին կխոսենք, թե ինչ հատկություններ ունեն մատրիցի արտադրյալը։ Առայժմ։